մեր գյուղացու արտադրանքը մրցունակ չի լինելու այդ արտադրանքի հետ, գյուղացին ինչ է անելու, վարկերի տակ է, պարտքով, արդեն պարտքերը պիտի փակի, չի կարողանում փակել, ինչ է անելու, հողը վաճառելու է, գաղթականի ցուպը ձեռքին եւ ասենք գոնե նվազագույնը Ռուսաստան, ասենք այդքան մոտ կարող են գնալ, որովհետեւ բարեկամներ, ծանոթներ, ընկերներ, այնտեղ աշխատատեղ գյուղացու կարիք կա, էլի։ Հիմա մարդիկ էլ գյուղացիները տենց դուրս կգան։ Այն մարդիկ, ովքեր արժանապատվի են, պատվախնդիր են, այս վիճակը չեն համակերպվում եւ չեն համակերպվում, որ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանում պիտի որոշեն ամեն ինչ, այդ մարդիկ էլ են դուրս գալու, որովհետեւ ձեզ Հայաստանը հայաթափման մի ծրագիր։ Բա պետք է Ադրբեջանը, Թուրքիան այստեղ 3 միլիոն հայ լինի։ Այդ թող մի 600 հազար լինի, ինչ ա եղել։ Ասենք 1,5 միլիոն ադրբեջանցի կլինի, մի 600 հազար Պակիստանից, Հնդկաստանից եւ այլ տեղերից միգրանտներ, մի 600 հազար էլ հայ։ Այդ է ձեզ Հայաստանի Հանրապետություն։